Տիկին Պողոսյան ձեր թույլտվությամբ անդրադառնանք Վահագն Աբգարյանի շուրջ ծավալվող իրադարձություններին, հիշում ենք ամիսներ առաջ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում վերջինիս խցից հանել էին, ծեծի էին ենթարկել եւ փաստի առթիվ հարուցվել էր քրեական գործ։ Դուք նախկինում եւս պնդել եք, որ սա առանց պաշտոնատար անձանց քրեակատարողական ծառայության ղեկավարության իմացության չէին կարող Վահագն Աբգարյանին դուրս հանեին եւ բռնություն կիրառեին վերջինիս նկատմամբ։ Հիմա հարուցված քրեական գործի շրջանակներում կոնկրետ անձիկ են ձերբակալվել եւ քրեակատարողական ծառայության աշխատակիցներ են։ Դուք տեղյակ եք թե ովքեր են ձերբակալվածները եւ իրականում ինչ է կատարվում քրեական գործով։ Վահագն Աբգարյանին նաեւ հարցակնել են թե ոչ։ Ասեմ ձեզ, ուրեմն նախ ուղումը ցնեմ, ծեծի չեն ենթարկել, այլ մահափորձ է տեղի ունեցել, մահափորձն ու ծեծը դրանք տարբեր կատեգորիաներ են եւ կարծում եմ, որ Արտուր Դավթյանը լինելով շատ հմուտ իրավաբան պետքա կարողանար տարանջատել այդ երկուսը, դա մեկ։ Երկրորդը սա խեղկատակություն է, որովհետև դուրս է գալիս երկու փաստ կարող ենք այսօր փաստել։ Քրեական գործ հարուցվեց այս փաստի առթիվ, փաստը եղել էր փետրվարի 24-ի գիշերը 11:30, բայց քրեական գործ հարուցվեց միայն այն բանից հետո, երբ որ մարտի 5-ին Արտուր Սաքունցը հարցազրույց տվեց, այսինքն եթե իրավապաշտպանները չանդրադառնան այս գործին, այստեղ ծածկա դմփոց է։ Նախ դեպքի արդյունքում Վահագն Աբգարյանը բավականին արյուն էր կորցրել, սակայն այդ օրը քրեակատարողական հիմնարկի պետն էլ ա եղել քրեակատարողական հիմնարկում, սակայն նախապես անջատված են եղել կամերաները եւ դեպքը տեղի ունեցել ոչ թե ոնց որ Գոռ Աբրահամյանն է նշում, որ Վահագն Աբգարյանին դուրս են բերել խցից, ուղեկցել են մեկ այլ խուց։ Սա միգուցե մարդկանց համար կարևոր չլինի, բայց սա շատ կարևոր հանգամանք է, որովհետեւ Գոռ Աբրահամյանը ես չեմ ստել է, կեղծել է տեղեկատվությունը, Դաստախազի խորհրդականի մասին է։ Այո, չգիտեմ ինքը խորհրդականը, ինչա չեմ ճանաչում իրան շատ լավ, ինքը կեղծել է, ես այսօր ստատուս էլ գրեցի, փաստերը, եւ սա նպատակ ա ունեցել, սա ուղակի չի գրված, սա գրված է կարծում եմ վարչապետի համար, որտեվ եթե Էրեկ Ժաննա Ալեքսանյան եւ Արտուր Սաքունցը չխոսային Նուբարաշենում կատարված մեկ այլ ոտնձգությունների վերաբերյալ, հա, երբ որ 20 հոգով մտնում են խցում մարդ են ծեծում, այսինքն մենք ծեծի մշակույթը մենք լեգիտիմացնում ենք եւ բոլոր հարցերը պետք է լուծենք դες ծեծի միջոցով։ Եվ իբրև դրա անունը Ռուստամ Բադասյանը դրել է պայքար քրեական ենթամշակույթի հետ, ես վերջինիս խորհուրդ կտամ, որ պայքարը ծեծով չի լինում, ինքնադատաստանով չի լինում ու սամասուդով չի լինում, ու եթե ինքը ուզում է պայքարի քրեական ենթամշակույթի հետ, ինքը թող առաջինը տեսնի, թե ովքեր են աշխատում քրեակատարողական ծառայությունում, իդեմս Գոյունյանի, նրա տեղակալ ռեժիմի պետի, ես դրա ազգանունը միշտ մոռանում եմ, որ առանց վերջիններիս իմացության որևէ մեկը գիշերը 11:30 չէր կարող խցի դուռ բացել։ Եվ հիմա ինչա Գոռ Աբրահամյանը աղավաղել փաստերը եւ գրել, որ իբրև Վահագն Աբգարյանին տալի են մեկ այլ խուց, որտեղ եղել է ծեծ։ Նորից եմ ասում, ծեծ չի եղել, եղել է մահափորձ։ Եվ մահափորձը եղել է ինչ որ մի բանի միջոցով, որի մասին թող նախաքննությունը պարզի, ես չեմ ուզում իրանց աշխատանքը անեմ։ Եվ ինչի ա գրել մեկ այլ խուց, որպիսի այս ամբողջ եղելությունը բերեն ոնց որ իրանք են ասում եւ ոնց որ երևի վարչապետի ականջներին են իրենք շշնջում, բերեն կլանային ինչ որ դաշտ, որ իբրև դե երկու քրեական ենթամշակույթ կրողներ իրար ծեծել են։ Նման բան չի եղել, սուտ ասա, որտեղ Վահագն Աբգարյանը քրեական ենթամշակույթ կրող չի, ինքը ընդամենը գործարար է եւ այդ քրեական ենթամշակույթ պիտակը կպցել է Վահագն Հարությունյանը մարտի 1-ի գործով Արտուր Դավթյանի մտերիմ ընկերը եւ կրծրել է քրեակատարողական հիմնարկի այն ժամանակվա ղեկավար Սերոբ Հարությունյանի, որը հիմա մեղադրյալ է, չգիտեմ ինչով ավարտվեց գործը։ Եվ այն որ դեպքը եղել է ոչ թե խցում քնար, այլ դեպքը եղել է Նուբարաշենի ռեժիմի պետի սենյակում, այսինքն մեկ այլ պաշտոնատար անձի։ Այս մասին իրավապահ մարմիններին նշել եք, օրինակ հատուկ քննչական կամ Վահագն Աբգարյանը հայտնել է։ Ասեմ ձեզ, Վահագն Աբգարյանին եկենք թողնենք մի կողմ, որտեղ Վահագն Աբգարյանը այսօր էլ է գտնվում այդ նույն քրեակատարողական ծառայության հոգացության ներքո, եւ ոնց է պատկերացնում, ասենք իր այսօրվա կարգավիճակը տեսնելով ինչ է կատարում Արտուր Դավթյանը վերջինս ուղարկում է հստակ մահվան իր կարծիքով, որպիսի ի վերջո թունավորվի կամ ինչ որ մի դեպք կատարվի իր այդ մենք բազմաթիվ նման դեպքեր գիտենք։ Եվ սրա մասին մենք ահազանգել ենք հենց փետրվարի
վերջերին, փետրվարի 27-ին դեպքից 3 օր անց փորձել ենք հանդիպել բազմազբաղ Ռուստամ Բադասյանին, որը հարկ չհամարեց հանդիպել, այլ ինչ որ իր տեղակալ թե խորհրդական ինչ որ մեկին, բայց որին մանրակրկիտ ներկայացրել ենք դեպքը։ Դրանից հետո բազմիցս ներկայացրել ենք, որ նույնիսկ այս գործով, այս 6 ամիսների ընթացքում երբևէ տեղազնություն չի կատարվել, այսինքն արյունը որ եղել է, բնականաբար ծեծի արդյունքում չի լինում արյունը, ում են իրանք ապուշի տեղ դնում։ Ասենք Գոռ Աբրամյանը կարա նման հեքիաթներ Արտուր Դավթյանի հետ ձոնի հայկական բանահյուսության շրջանակներում կամ գնան Նիկոլ Փաշինյանին համոզեն կամ չգիտեմ ում են ուզում համոզեն, սա սուտ է եւ սա բերում են իրանք այն դաշտ, որը իրանց հարմար է, որպեսզի ասեն դե քրեական հեղինակություններ են։ Ուրեմն ասեմ, որ մեր երկրում երևի թե ավելի մեծ քրեական հեղինակություն, քան Արտուր Դավթյանը չկա, որտեղ այն անձը, որը օժտված է դատախազի պաշտոնով եւ այդ ռեսուրսներով 6 ամսվա մեջ ինքը կարող էր ակնհայտորեն պարզել, թե ինչ ա եղել, որն ա եղել դրա դրդապատճառները եւ ովքեր են եղել պատվիրատուները։ Պատվիրատու բառը ասելիս ես մերկապարանոց չեմ ասում, քանի որ քրեակատարողական ծառայության կայքեջում եղել է տեղադրված, որ ընդ որում հիշյալ ծեծը, նորից ծեծ են գրում մահափորձը, ուղղորդված եւ կազմակերպած եղել արտերկրում բնակվող քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող ազգությամբ հայ անձից մեկի կողմից։ Ես նորից այս ապուշությունը իրանց գրած, սա ապուշությունից ավել ոչինչ չի կարելի անվանել։ Քրեակատարողական ծառայություններ ամիսներ։ Դուք պատկերացնում եք, եթե քրեակատարողական ծառայություն ասում որ ինչ որ մեկը պատվեր ա տվել, ես բազմիցս ասել եմ, ում միջոցով է պատվիրտվել Գոյունյանի, Արտուր Դավթյանի։ Հիմա ես եթե ձեզ պատվիրեմ, դուք կարող եք մտնել քրեակատարողական հիմնարկ եւ փորձեք մարդ սպանել։ Դատախազությունը այդ որևէ բառ չէր անառ։ Ոչ, ես ձեզ ասեմ, սա փետրվար ամսին ա եղել, առ այսօր դատախազությունը երբևէ չի անդրադարձել։ Պաշտոնականի մեջ չկա։ Չէ, չկա եւ էդ էլ ասեմ, որ նույն Գոռ Աբրահամյանին փետրվարի 25-ին, այսինքն դեպքի հաջորդ օրը փաստաթղթեր եմ ներկայացրել եւ գնացել պասել եմ, որ սենց բան ա եղել, ձեր դատախազին ասեք հարկ համարի իջնի իր առանձնասենյակից եւ հասկանանք թե ինչա կատարում այս երկրում պետության հոգացության ներքո փակ հաստատությունում մարդու վրա մահափորձ անելը պաշտոնատար անձանց մասնակցությամբ, սա նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակ չի եղել, այն ժամանակ մարդիկ կախվում էին իրանց խցերում կամ խցերում ռազմորկա է լինում։ Հիմա Գոռ Աբրահամյանը իր թեթև ձեռքով փորձել է այս մահափորձը վերածել ինչ որ գոյություն չունեցող ռազմորկայի։ Նման բան չի եղել եւ այստեղ Վահագ Աբգարյանի ցուցմունք տալ չտալը շատ կարեւոր չի, որովհետեւ պատկերացրեք մի բան։ Ենթադրենք Աստված չանի Վահագ Աբգարյանը մահացած է, ուրեմն այս դեպքը չէր բացվելու։ Մի ամբողջ անձնակազմ ա եղել։ Հիմա ինձ մոտ որպես իրավապաշտպան է հարցածակում, իսկ ուրեմն Վահագ Աբգարյանի Արնոտ շորերը Օրինակ ես գիտեմ ուր են, շատ մարդիկ գիտեն։ Այդ ոնց է որ 6 ամիս քննություն են անում, բայց այդ Արնոտ շոյերը արգրաված չեն։ Արյան հետքերը այսինքն մոտավորապես 2054 թվին միգուցե եւ ինչ որ մեկը հարկ համարի գնա եւ արդեն գոյություն չունեցող արյան հետքերը պարզի, հասկանում եք, այս խեղկատակություն իրանք չեն մարսելու եւ վստահ, գիտեք, 6 ամսվա մեջ քրեակատարողական ծառայության պետ, եթե սա լիներ նորմալ երկրում, իրանք բոլորը պարտավոր են հրաժարական տալ արդարադատության նախարարը եւս որտեւ ինքն է հսկում քրեակատարողական հիմնարկները, բայց մինչեւ երեք, մինչեւ Ժանա Ալեքսանյան եւ Արտուր Սաքունցը նորից չեն բարձրաձայնել եւ հուշել են վարչապետին, որպեսի լսի, սա չի եղել։ Այսինքն ինչ է նշանակում, պետքա իրենք չաշխատեն, իրավապաշտպանները իրենց տեղ էս ամեն ինչ անեն, բրավո իրավապաշտպաններին, նորից մեր քաղաքասարակությունը ցույց տվեց, որ մենք ենք այս ամեն ինչի շարժիչ ուժը։ Որն է լինելու գործողությունները հայտարարությունը եղել է դատախազության ձերբակալված անձիկ կան հայտնի չէ թե ովքեր են։ Իրենք չեն հայտնում եւ ասեմ ձեզ ելնելով դատական պրակտիկայից ես վստահ եմ, որ այդ ձերբակալված անձիկ եթե կան նմանը շուտով ազատ կարձակվեն, դատաքննությունը կտևի դարեր եւ վերջում ոնց որ մենք գիտենք Նուբարաշենում խոշտանգման գործ կար, երբ որ մարդու աղիքները այնքան էին ծեծել, թափվել էր եւ սպանել էին, վերջում կավարտվին ոնց որ մնացած գործերը, բայց այստեղ ոչ թե կարևոր է հսկիչը կամ ինչ որ մեկը ում որ բնականաբար երևի թե ձերբակալած կլինեն, այլ ավելի կարևոր է այն դատախազը, որը 6 ամիս շարունակ հստակ իմանալով այս դեպքի մասին
Ինքը կուլ է տվել, կոծկել է, այսինքն մի անձ, եթե կոծկում է հանցագործություն, ինքը դառնում է հանցակից։ Արտուր Դավթյանը հանցակից է Վահագն Աբգարյանի հետ եղած դեպքին, ավելին տեսնելով, որ Վահագն Աբգարյանը գրավով ազատ արձակվեց, քանի որ նրա մնալը քրեակատարողական հիմնարկում բնականաբար նման պայմաններում արդեն իսկ իր կյանքի համար վտանգավոր էր, վերջինս չվարանեց, օր առաջ ապօրինաբար իր սանիկ Արսեն Մարտիրոսյանի միջոցով, որը ընդհանրապես կապ չուներ այս գործի հետ, բացի նրանից, որ գնացել էին իրար եկեղեցում համբուրել էին երևի ինքն ու Արտուր Դավթյանը, նրա միջոցով նորից Վահագն Աբգարյանին ուղարկել քրեակատարողական հիմնարկ եւ երևի թե հիմա փորձել այնտեղ վերացնել։ Ակնհայտորեն Վահագն Աբգարյանը խանգարում է Արտուր Դավթյանին, որովհետեւ Արտուր Դավթյանը Վահագն Հարությունյանի ընկերն է եւ վերջիններս ունեն որոշակի ֆինանսական հետաքրքրություններ Ալավերդիում։ Լավ կլինի, որ վարչապետը ի վերջո ականջալուր լինի, որովհետև սա որևէ մեկը չի մարսելու։ 6 ամիս հետո սա եղավ, մի քանի ամիս հետո էլ մի ուրիշ բան է լինելու, եւ սա ժողովրդավարությունը քացու տակ գցելու, իրավունքի գերակայությունը քացու տակ գցելու Արտուր Դավթյանի նուրբ արվեստն է, որը ինքը 50 երանգներով տիրապետում է։